Քոչարյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն։ Քրիստինեն մի բան ասեց Գորիս Կապան ճանապարհի մասին։ Մենք մի թքող պաշտոնյա ունենք, որը ասաց, որ մենք ենք հանձնել։ Երևի իրենց կարծիքով ճիշտ են արել, որովհետև վերջը ձմեռը ձուն գա պիտի ճանապարհը մաքրեն, որ փոսեր անի պիտի լատկա դնեն, էս անեն, էն անեն, էն գլխից հանձնեցին, թող Ադրբեջանը տառապի այդ ճանապարհը պահելով, սպասարկելով։ Երևի սա է սրանց տրամաբանությունը։ Եթե տրամաբանությունը սա է, ուրեմն հերթով Սյունիք, Վարդենիս եւ այլ եւ այլ սենց գալով են, հանձնելով։ Որովհետև այդ շնորհքը իրենք չունեն հող պահելու, երկիր պահելու եւ պաշտպանելու։ Հիմա ես առաջարկում եմ մի շատ պարզ վարժություն անենք։ Երեք օրինակ կբերեմ, հասկանալու համար սրանց կառավարման շնորհքը ինչպիսինն է։ Փորձեք պատկերացնել, թե Արցախի հարցում ամենից վատ սցենարը որը կարող էր լինել։ Երևի այն ինչ եղավ, չէ՞։ Դրանից վատ սցենար ուղղակի չկար։ Փորձենք պատկերացնել, թե ամենից վատ սցենարը, երբ կա պատերազմ, որն է եղել 44 օրվա օրյա պատերազմի համար։ Երևի այն ինչ ունեցել ենք. 5000-ից ավելի զոհ, հսկայական տարածքների կորուստ, 12000 վիրավոր եւ 150 000 փախստական։ Համամիտ եք, որ սա վատագույն սցենարն էր, որը հնարավոր էր ուղղակի պատկերացնել։ Հիշեցնեմ եւս մեկ հանգամանք, արդեն մոռացել ենք երևի, կովիդի դեմ պայքարը։ Երեք անգամ ավելի շատ մահացածներ, քան միջին աշխարհում էր։ Երևի եւս վատագույն սցենարն է։ Հիմա այսօր այս ղեկավարը, երկրի այսպես կոչված առաջնորդը վատագույն սցենարների վարպետ է։ Բազմաթիվ սցենարից այս մարդը միշտ ընտրում է վատագույնը։ Սա ենք մենք ուզում։ Սա արդեն խասյաթ է։ Ես կարող եմ շատ այլ օրինակներ բերել, բայց այս երեքը վառ ապացույցն է, որ ինչից սա կպնում է, մահ է բերում։ Եվ իր մահացո հաղթարշավը ինքը սկսել է մարտի 1-ին։ Հրահրեց ոստիկանների հետ բախումներ, 10 հոգու զոհաբերեց, ինքը փախավ։ Սա է այս մարդու խասյաթը, այս մարդու տեսակը։ Եվ չբավարարվեց։ Ենթադրում եմ, որ հերոստատի փառքը իրեն հանգիստ չի տալիս։ Մասշտաբները պետք է մեծացնել կորուստների, մահերի, տարածքային զիջումների։ Այսպես ասենք, մարտի 1-ը տրեյնինգ էր փոքր ծավալի մեջ մեր ժողովրդի վրա, մեր քաղաքացիների կյանքի վրա։ Ուրեմն, եզրակացությունս հետևյալն է. այս մարդը այլ կերպ ապրել չի կարող։ Նա պետք է հրահրի բախումներ, նա պետք է տարանջատի ժողովրդին, պետք է թշնամություն սերմանի, ինքը քայլող ատելություն է, քայլող թշնամանք է, քայլող պատուհաս է։ Սա ենք մենք ուզում։ Հիմա նոր եռանդով սկսել է մեկ այլ արկածախնդրություն։ Սենց հետևողականորեն փորձում է փչացնել մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ինչի համար, չեմ հասկանում։ Երևի ցանկությունը հետևյալն է՝ Բրյուսելում ինչ որ մեկին դուր գալու համար։ Պետք է դա հայ ժողովրդին։ Մենք ուզում ենք լավ հարաբերություններ ունենալ եւ Բրյուսելի հետ, եւ Վաշինգտոնի հետ, եւ Մոսկվայի հետ։ Եւ դա հնարավոր է։ Մենք դա արել ենք։ Նույնիսկ շատ բարդ աշխարհաքաղաքական վիճակներում։ Այն, ինչ անում է այսօր Նիկոլ Փաշինյանը, մեր գյուղատնտեսությանը հսկայական հարված է հասցնելու։ Ինքը չի հասկանում, թե ինչ է գյուղատնտեսությունը։ Ինքը գյուղատնտեսական ապրանքների սենց լուրջ, շատ լուրջ սպառող է։ Ուտում է, ուտում է, ուտում է, ես նույնիսկ անունը դրել եմ սեղանի կոմբայն, երբ ես կոշտանալու։ Երևի լավ խոզ է ղանձում, դա անկասկած վարպետ է։ Բայց պետք է ասել, որ հայ ժողովրդին դա չի պետք, պացիենտը պետք է վերջապես հասկանա, հայ ժողովրդին պետք է հանգիստ ապրել, փող աշխատել, գնալ եւ Մոսկվա, եւ Բրյուսել, եւ Փարիզ, ամեն տեղ, ունենալ լավ հարաբերություններ բոլորի հետ, ոչ թե մխրճվել պրոբլեմների մեջ։ Ուղղակի այս մարդը այլ կերպ ապրել չի կարող։ Մարդիկ թթվածին են, չէ՞ շնչում։ Սա ատելություն պիտի շնչի, արտաշնչի, շնչի, արտաշնչի։ Սրա թոքերը այդպես են աշխատում։ Վիրուսակիր է ահավոր։ Եվ ինքը պրոբլեմի մաս չէ, հենց պրոբլեմը ինքն է, ոտից գլուխ։ Ժողովուրդ ջան, իսկապես Հայաստանը կարող է շատ հանգիստ ապրել, իսկապես կարող է շատ լավ հարաբերություններ ունենալ բոլոր երկրների հետ, նույնիսկ հարևանների հետ։ Լավ հարաբերությունները նաև արժանապատիվ հարաբերություններն են, ոչ թե ենթակա շեֆ հարաբերություններն են։ Եվ մենք դա կարող ենք անել։ Մենք կարող ենք անել այնպես, որ Հայաստանը վերադարձնի հարգանքը այլ երկրների կողմից։ Սա մեզ պետք է։ Այս տարածաշրջանում այլ կերպ կայանալ որպես պետություն հնարավոր չէ։ Թե չէ մեզ փայ-փայ են անելու իրար մեջ։ Եվ պրոբլեմը մեր ժողովրդի մեջ չէ։ Պրոբլեմը մեր պետության մեջ չէ։ Պրոբլեմը ղանձողի մեջ է։ Եվ բանաձևը շատ պարզ է։ Չկա Նիկոլ, չկա պրոբլեմ։ Չկա Նիկոլ, չկա պատերազմ։ Չկա Նիկոլ, չկա ճգնաժամ։ Չկա Նիկոլ, չկա ազգային նվաստացում։ Ուրեմն ազատվենք այդ չարիքից։ Ազատվենք Ալիևի մարզպետից։ Եվ ինչ պետք է անենք դրա համար։ Հունիսի 7-ին համար 17։ Մի հատ էլ հունիսի 7 համար 17։ Ապրեք, շնորհակալություն, ձեր ցավը տանում։